Ողջույն նորից։ В общем, այսօր օրը շարունակվում է, կանչել ինձ մեբել հավաքեմ։ Չեմ ցույց տալու ինստրուկցիան ոնց է հավաքում, ինձ թվում է ամեն մեկը կարա կարդա։ Տեսա արդեն այսքան հավաքել եմ։ Ինձ հասարակ կաբինետներ են, յաշիկներ են, հենց պարապետով։ В общем, բյուջետ վարիանտ է, բայց ուզում եմ ցույց տալ հենց ներքը ոնց է ռեմոնտ անում տունը, համարյա թե պրծած է։ Այ սենց հանձնում են տունը ու ստեղ էսի օքեյ է, էլի։ Ասենք որ հասկանաք, էսի թազը հենց նոր ռեմոնտ արած է, հենց նոր։ Այսա։ Այսա, այսա, այսա։ Միտքս ինչի մեջ է, որ շատերը մտածում, որ միացյալ Նահանգներում որակով հեսա գամ աշխատեմ, թքած ունեմ բոլոր ձեր որակի վրա։ Այս էլ ուզում ցույց տամ, որ տեսնեք, որ էսի թանկ ռեմոնտ է, էսի էժան ռեմոնտ չի։ Այսա։ Բոլոր էսի նստեմ։ Այսա, տեսեք ինչ։ Այսենց պեդով, սիրուն սարքացա, ոնց որ պեդով։ Էս մենակ այս սենյակի վրա երևի 15-17 հազար են ծախսել։ Մեբելով, ռեմոնտով, մասնագետով, բայց всё равно даже դրանից հետո այսենց ստիկեր են։ Այս է որակը։ Այսենց ոնց որ պատիեզդում ներկում են։ Այսենց բացա, որ դուրը սլայդ անելու։ Մի հատ է սյուրպրիզ ցույց տամ ձեզ, թազա, հենց թազա։ Պլաստիկով է դուռը, արդեն լրիվ ծոր։ Ու այս մի հատ գիծը նայեք։ Այս սենց են էլի անում։ Даже ինստալ չեն կարողացել նորմալ անեն։ Լրիվ սկվազնա է։ Այդ անձրև եկան, լրիվ մեջն է լցվելու։ Օքեյ, այս էլ պրծանք։ Այս հենց դառնում է գարդերոբն է։ Սենց եկեք հեռու ասնեմ։ Լիքը կախիչ, լիքը դարակ։ Օքեյ, մի տեղ է մնում, որ էս պատինը մի բան հնարեն, կարող է կախիչներ անեն, սենց չգիտեմ հələ որ։ Так что պրծանք։